Մեզ համար շատ ավելի շոկային էր ամիսներ առաջ համացանցում տարածված մի ձայնագրություն, արված 2016 թվականի հոկտեմբերի 14-ին Երևանում։ Զրուցում եք դուք և Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն, դա գաղտնալսում է փաստորեն, որտեղ նա ձեզ Իլհամ Ալիևի անունից առաջարկում է 5 միլիարդ դոլար 7 շրջաններն Ադրբեջանի վերադարձնելու դիմաց, ինչին դուք հակադարձում եք, ես նրան կտամ 6 միլիարդ դոլար, թող հրաժարվի այդ 7 շրջանից։ Ես հասկանում եմ, որ մի քիչ էլ կատակային է հնչում, բայց եթե դուք ունեիք այդ 6 միլիարդը, պարոն նախագահ, ինչու դա չծախսվեց սպառազինության ձերբերման վրա։ Գիտեք, այդ, այսպես ասած, այդ թեզը, այդ մեղադրանքը տարածողները, կարծում եմ իրանք էլ շատ լավ հասկանում էին, թե ես ինչ էի ուզում ասել։ Երբ որ ես հակադարձում էի Լուկաշենկոին, ավելի ճիշտ Լուկաշենկոյի միջոցով Ալիևին, եւ միջալույս պետք է ասեմ, որ դա առաջին խոսակցությունը չէր, նախկինում էլ ես ունեցել եմ այդպիսի խոսակցություն հենց Ալիևի հետ։ Նա ձեզ անձնապես է առաջարկել այդ գումարը։ Ոչ, չի եղել այդպիսի բան, կամ անձնապես, կամ պետությանը, ուղղակի այդպես է ասվել, ուղղակի այդպես է ասվել։ Ես ուղղակի ասում էի հետևյալը, որ Ղարաբաղը չի սակարկվում, մենք չենք կարող սակարկության հանել մեր հայրենիքը, որ սակարկության ենթակա չեն այն բոլոր մարդիկ, ովքեր իրենց կյանքը տվել են, որպեսզի Արցախը լինի ազատ, անկախ։ Դուք արդյոք կասկացում եք, որ եթե հանկարծ ինչ-որ մի հրաշքով Ալիևը դրան համաձայնվեր, ինչա, մենք ունակ չէինք այդ 6 միլիարդը հավաքելու։ Ես վստահ եմ, որ շատ կարճ ժամանակում կհավաքեինք, ես վստահ եմ, որ բոլոր մեծահարուստ հայերը և ոչ միայն մեծահարուստները իմ թիկունքին կանգնած կլինեին այդ հարցով։ Ուղղակի իմ պատասխանը ոչ թե կատակային էր, այլ չոր էր, որ եթե դու ուզում ես սակարկել, ապա ես պատրաստ եմ ավելի մեծ գումար վճարել։ Այո, այո, եթե դու քո չափանիշները չափվում են փողով, իմ գինը ավելի բարձր է։ Այո, ես ավելի բարձր գին եմ տալիս։ Պարոն նախագահ, դուք հնարավոր համարում եք, որ այդ առաջարկը արված լինի նաև ձեր հետնորդին։ Չեմ կարող բացառել։ Ամենայն դեպս հայտնի է դարձել, որ Ալիևը և կապիտուլանտը գաղտնի բանակցություններ են ունեցել։ Հայտնի է, թե ովքեր էին վարում այդ բանակցությունները։ Հայտնի է, որ հայկական կողմից այդ, այսպես ասած, օպերատիվ կապ ապահովողը նամակ է հանձնել կապիտուլանտին, և կապիտուլանտը այդ նամակը չի պատրել, չի ասել, այստեղ անընդունելի բաներ կան, այլ ասել է շատ լավ։ Ես չեմ կարող ասել, պնդել, որ ընդեղ հենց առաջարկությունը, չեմ էլ կարող ժխտել, բայց իրադարձությունների զարգացումը ամբողջական իրավունք է տալիս յուրաքանչյուրին ողջամիտ կասկած ունենալու։ Սխալների այն շարանը, որ տեղի ունեցավ, կամ միտումնավոր էր, կամ դավադրություն էր, կամ ծայր աստիճան տգիտություն, և որպեսզի մենք կարողանանք վերջնական եզրակացության հանգել, ապա մենք պարտավոր ենք անցկացնել օբյեկտիվ քննություն, իսկ այս իշխանությունների պարագայում անհնար է օբյեկտիվ քննություն անցկացնելը։ Նորից եմ կրկնում, ողջամիտ կասկած բոլորն էլ իրավունք ունեն ունենալու։ Ինչ եք կարծում, որն է ավելի հավանական, այն, ինչի մասին հիմա հազարներն են խոսում, թե մանվելի տշոնկա գողանալը։ Ես կարծում եմ, որ հիմա այս հանրապետությունում չկա մեկը, որ համոզված լինի, որ մանվելի տշոնկա է գողացել, բայց 13 հազարներ արդեն խոսում են դրա մասին, և նորից եմ ասում, ես չեմ պնդում, որ
Այդպես է եղել։ Ասել չեմ էլ կարող հերքել։ Ինչի հիմք ընդունեմ հերքելու։ Ոչ պատերազմի ժամանակ տեղի ունեցած սարսափելի իրադարձությունները եւ ոչ էլ պատերազմից հետո տեղի ունեցող իրադարձությունները։ Եթե Շուշին դժգույն, դժբախտ քաղաք է, եթե Շուշին հայկական չէ, եւ եթե մարդը ունի այն ցինիկ համարձակությունը խորհրդարանի ամբիոնից պնդելու այդպիսի հիմարություններ, ես կամ ուրիշները ինչ իրավունքով պիտի բացառենք դավադրությունը։ Պատկերացնում եք, առանց ցավ զգալու, առանց ափսոսանքի, առանց այսպես մեղավորության նշույլի, լկտիաբար արդարացնում են, դե այն ինչ էր, տվել ենք, էլ ինչ եք ուզում։ Արցախի հետ կապված, այո, բայց Սյունիքի սահմանազատման հետ կապված, պարոն նախագահ, իրենք հղում են անում ձեր իշխանավարման օրոք ընդունված օրենքին, որի հավելվածով Սյունիքի արտաքին սահմանագծի մանրամասը նկարագրությունն է դրվում։ Մասնագետները այդ մասին խոսել են, ես չեմ ուզում մասնագիտական գնահատական տալ, հատկապես որ 17 թվականին այդ օրենքը այլևս դադարել է գոյություն ունենալուց։ Բայց սա առիթ է մեկ այլ թեմայի անդրադառնալու։ Իհարկե, այն ժամանակ, դրանից առաջ, դրանից հետո մենք չէինք կարող գրել, որ մեր այսպես օրենքներով, այսինքն պաշտոնական բնույթ տալ Լեռնային Ղարաբաղի այսպես հանրապետության անկախ գոյության։ Մենք չէինք կարող գրել, որ Հայաստանի Հանրապետության հարևանը Լեռնային Ղարաբաղի հանրապետությունը։ Այդ պատճառով գրված է Հայաստանի և Ադրբեջանի պետական սահման այս արտահայտությունը գրված։ Այո, չէինք կարող, որովհետև դա դառնում էր այսպես մասնակիորեն ճանաչել Լեռնային Ղարաբաղի հանրապետությունը։ Իսկ ճանաչել Լեռնային Ղարաբաղի հանրապետությունը նշանակում էր վերջ տալ բանակցային պրոցեսին, իսկ բանակցային պրոցեսը փակուղի մտցնելը մենք տեսանք, թե ինչի է բերում, բերում է պատերազմի։ Բայց եթե մի քիչ հետ գնանք եւ հիշենք ապրիլյան պատերազմի օրերը, ես հայտարարեցի Հայաստանում հավատարմագրված դեսպանների հետ հանդիպման ժամանակ, որ եթե այս պատերազմը երկարացկվի, ապա Հայաստանի Հանրապետությունը ճանաչելու է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախությունը։ Փառք Աստծո, պատերազմը կարճ տևեց, պատերազմի արդյունքում ունեցանք Վեննա, Սանկտպետերբուրգ, ուստի ես համարեցի, որ դեռևս վաղ է ճանաչել Լեռնային Ղարաբաղի անկախությունը, բայց ինձ համար անհասկանալի է, թե ինչու 44 օրերի ընթացքում այս իշխանությունները չճանաչեցին Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Դա կարելի էր անել այդ օրերին։ Դա պարտավոր էին անել։ Եթե համանախագաները, եթե միջազգային հանրությունը համարում էր, որ բանակցային պրոցեսում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ճանաչումը Հայաստանի Հանրապետության կողմից կլներ բանակցությունները տանել փակուղի եւ որպես արդյունք ունենա ռազմական գործողություններ, դա արդեն եղել էր։ Բայց եթե ռազմական գործողություններ են, ապա ի՞նչն էր խանգարում ճանաչելու։ Հիմա արդեն ուշ է ճանաչման համար։ Մոսկվայից մեզ ասում են, դեռ ժամանակը չէ կարգավիճակի քննարկման։ Ես կարծում եմ, որ վաղ թե ուշ մենք դրան գալու ենք, բայց մենք պետք է խելամտություն ցուցաբերենք եւ կարողանանք ճիշտ ժամանակը գտնել։ Մենք պարտավոր ենք դա անել եւ պարտավոր ենք աշխարհին ասելու, որ մենք դա անում ենք, որպեսզի Լեռնային Ղարաբաղի բանակցությունը փորձենք փրկել բնաջնջումից։ Ես կարծում եմ, որ դա ոչնչով չէր խանգարի։ Իհարկե, այսպիսի արդյունքի պարագայում չեմ բացառում, որ կապիտուլանտի առջև կդնեին նաև պարտականություն դա ետ ճանաչելու, բայց
Կրիտիկական պահը ամեն դեպքում կորսված է։ Պատերազմի ժամանակ եթե ճանաչում չեղավ, հիմա շատ ավելի ծանր կլինի մեր դիվանագիտության համար։ Այո, միանշանակ։ Ես պիտի հիշեցնեմ պատերազմի օրերին, այն որ մի աննախադեպ բացառիկ երևույթ եղավ, Հայաստանի եւ Արցախի 5 նախկին նախագահներ հանդիպեցին եւ պատրաստակամություն հայտնեցին՝ մի կողմ թողնելով բոլոր նախկին քաղաքական տարաձայնությունները, հանուն պետության գործելու եւ միասնական դիրքորոշման հանդես գալու։ Հիշում ենք նաեւ որ Հայաստանի առաջին եւ երկրորդ նախագահները պատրաստ էին մեկնելու Մոսկվա։ Ինչու ոչ դուք, պարոն նախագահ։ Ну, նախ պետք է ասեմ, իրոք աննախադեպ էր այդ որոշումը եւ մյուս կողմից էլ աննախադեպ էր, որտեղ իրավիճակը շատ ծանր էր։ Ուստի Լեռնային Ղարաբաղի երկու պաշտոնաթող նախագաների առաջարկությամբ, Բաքու Սահակյանի եւ Արկադի Ղուկասյանի, մենք հանդիպեցինք եւ որոշում կայացրեցինք, որ անհրաժեշտություն կա Մոսկվա գնալու, և այդ առիթով հանդիպելու կամ ավելի ճիշտ գործող իշխանությունների հավանությունը ստանալու այդ ուղևորության համար, բայց սրանց պետք չէր, ամենայն հավանականությամբ դա պետք չէր, որովհետև որևէ կերպ չաջակցեցին, բայց կարծում եմ դա օգտակար կլներ։ Շատերը հարցում են՝ ի՞նչ օգտակար կարող էր լինել։ Գոնե համանախագահ երկրներից մեկում, գոնե մեր դաշնակից երկրի ղեկավարությունը, ընդ որում խոսքը Ռուսաստանի նախագահի հետ հանդիպելու մասին չէր, խոսքը արտգործնախարար Լավրովի հետ հանդիպելու մասին էր։ Գոնե, ինչպես ասեցի, մեր դաշնակից երկրի ղեկավարությունը, համանախագահ երկրի ղեկավարությունը կտեսներ, որ Հայաստանում նաև այլ կարծիք կա, եւ այդ կարծիքը լայն տարածում ունի։ Սա էր ամբողջ նպատակը։ Այսինքն իշխանության կողմից որևէ պատրաստակամություն, որևէ արձագանք չեղավ ձեր այդ նախաձեռնությանը։ Ոչ։ Նրանք խորհուրդ տվեցին, ասես, ինքնուրույն գնալ եւ հանդիպել այլ պաշտոնյաներին։ Առանց որևէ կարգավիճակի, ասենք հատուկ բանագնացի կարգավիճակ չեն շնորում դες։ Դա նույնիսկ խոսքը կարգավիճակի մասին չէր։ Խոսքը նրա մասին էր, որ գոյություն ունեն գործող իշխանություններ, եւ որպեսզի ռուսաստանցի մեր գործընկերներին չդնեին անհարմար վիճակում, իշխանություններ ուղղակի պետք է ասեն, որ իրենք դեմ չեն այդ հանդիպման, այդքան մի բան։ Չարվեց։ Պարոն նախագահ, մենք քիչ առաջ խոսում ենք ճանաչման մասին։ Լավ, ճանաչում դե յուրը չի արվել, բայց դե ֆակտո հո Հայաստանի վարչապետը Ստեփանակերտի կենտրոնում հայտարարել է, որ Արցախը Հայաստանը եւ վերջ։ Ճիշտ է, դա ոչ մի անշանակ ընկալում ունեցավ դիվանագիտական հանրույթում եւ համանախագահներն էլ տարակուսեցին եւ Ալիևը սկսեց օգտվել այդ թեզից։ Բայց գոնե փաստացի արձանագրվեց, խոսքային մակարդակով արձանագրվեց, թե ումն է Արցախը։ Ես կարծում եմ, որ չնայած այն հանգամանքին, որ շատ-շատերը այդ արտահայտության հեղինակին մեղադրում են բանակցային գործընթացին, վնասելու մեջ այդ արտահայտությամբ, ես մի քիչ այլ տեսանկյունից եմ նայում։ Ես կարծում եմ, որ այդ հայտարարությունը ուղղված չէր Ադրբեջանին եւ ոչ էլ համանախագաներին, թեև եւ Ադրբեջանը եւ համանախագաները կարող էին ունեին իրավունք այդպես հասկանալու։ Ես հասկացել եմ ուրիշ բան, որ այդ հայտարարությունը ուղղված է հենց Լեռնային Ղարաբաղի բնակչությանը։ Ինչ էր ասում։ Ասում էր, ես եմ այստեղ տերը տիրականը, եւ ես կասեմ, թե ում պետք է նախագահ ընտրեք։ Դա հետո երևաց նախագահական ընտրությունների ժամանակ եւ այլն։ Այսինքն իրեն պետք էր Ղարաբաղում խամաճիկ ղեկավարություն, որպեսզի որևէ կերպ, որևէ հարցում փոքր իսկ հակադրություն ցուցաբերեր, եւ նա հասավ իր նպատակին։ Ես շատ հստակությամբ ասում եմ, որ երբեք Լեռնային Ղարաբաղի ինքնուրույնությունը այդքան չեր նսեմացվել,
չէր ցածրացվել ինչպես 18 թվականից հետո։ Երբեք ոչ Լևոն Պետրոսյան, Ռոբերտ Քոչարյան հարաբերություններում այդպիսի մշուլ անգամ կա։ Երբ Քոչարյանը Արցախի նախագահն էր։ Այո։ Երբ Ռոբերտ Քոչարյանը Հայաստանի նախագահն էր, Արկադի Ղուկասյանը Լեռնային Ղարաբաղի, բացարձակապես այդպիսի բան չկար, գոյություն չուներ։ Երբ ես էի Հայաստանի նախագահը, Բաքու Սահակյանը Ղարաբաղի նախագահ էր։ Տարաձայնություններ են նույնիսկ եղել պանախագահ։ Բարի հարցերի շուրջ դուք տարբեր հարցեր եք ունեցել։ Այո, այո, բայց այդ տարաձայնությունները չեն խանգարել։ Ես կարծում եմ, նորմալ հարաբերությունները հենց դրանով իսկ բնորոշվում են, որ ճշմարտությունը ծնվում է հենց այդ այսպես բանավեճի մեջ։ Բանավեճի մեջ, ոչ թե հակադրության մեջ, այլ բանավեճի մեջ։ Եթե մենք ինքներս չենք հարգում այդ ինստիտուտը, մենք ինչ ենք ակնկալում ուրիշներից։ Բա ինչի՞ պիտի օտարները հարգեն Լեռնային Ղարաբաղի իշխանություններին կամ ընդունեն, եթե մենք չենք ընդունում։ Եթե անկախության, Հայաստանի անկախության պաշտոնական տարեդարձի միջոցառմանը Հայաստանի նախագահի, վարչապետի, Վեհապար հայրապետի, Ղարաբաղի նախագահի ներկայությամբ հիմարաբար, ասում են Լեռնային Ղարաբաղի մարզպետ, եւ որևէ մեկը որևէ ռեակցիա չի տալիս, ինչի՞ պետք է ադրբեջանցները ասեն Լեռնային Ղարաբաղի նախագահ կամ համանախագահ։ Դե ասացին վրիպակ է եղել, սխալմունք է եղել, միտումնավոր չի եղել։ Բա հնարավոր չէր այդ սխալը այնտեղ տեղում ուղղել։ Բայց այդ դեպքում այդ մասնակիցները ինչի համար են, թամաշայի են եկել, դա քաղաքական միջոցառում է, եւ քաղաքական կոպիտ սխալը տեղում պետք է ընտրվի։ Բայց մնացածը ինչով են բացատրում, երբ սրանց համակերպները իբր Երևանում միտինգ են անում եւ ասում են, որ պետք է ջախջախել Լեռնային Ղարաբաղի ղեկավարի գլուխը։ Քարերով պետք է ջախջախել, այո։ Բա այդ ինչպես է, երբ որ հիմա կոչ են անում վարչապետին նկատմամբ ֆիզիկական բռնություն կիրառել եւ միանգամից հայտնում են ճաղերի հետեւում, իսկ այն ժամանակ դա այդպես կարելի էր, հա՞։ Բա այսա մեր վերաբերմունքով պայմանավորված, ուրիշներն էլ պետք է շատ ավելի վատ վերաբերմունք չէ ցուցաբերել։ Բայց չէ՞ որ մյուս կողմից էլ փորձում էր Արցախը վերադարձնել բանակցային գործընթաց իբրև կողմ ինքնուրույն։ Ես ինչպես ասեցի, իմ կարծիքով դա երկու նպատակ ուներ։ Մի նպատակ էներ ժամանակ ձգձգել, եւ երկրորդ նպատակն էր դրա մասին լռել։ Բայց պետք է ասեմ, որ մենք ժամանակին զգուշացրել էինք այդ թեզի վտանգավորության մասին։ Արմեն Աշոտյանի բերանով, Շարմազանովի բերանով, տարբեր քաղաքական գործիչների բերանով, նույնիսկ զգուշացրել էինք, որ սրան հետևելու է կոշտ վերաբերմունք, որ սրան հետևելու է ադրբեջանական, այսպես ասած, Լեռնային Ղարաբաղի ադրբեջանական համայնքի վերականգնման process, եւ ինչպես տեսանք, դեսպաները սկսեցին հանդիպել եւ այլն եւ այլն եւ այլն։ Քարակող ֆորմատի մասին սկսեցին։ Այսինքն, չէր կարելի, անթույլատրելի էր այդպիսի մոտեցումը։ Պարոն նախագահ, ի վերջո վերջին պատերազմի ընթացքում խախտվեց կարգավորման երեք հիմնական սկզբունքներից մեկը՝ ուժի եւ ուժի սպառնալիքի չկիրառման սկզբունքը։ Մենք 25 տարի լսել ենք, որ Արցախի հարցը չունի ռազմական լուծում։ Դա լսել ենք համանախագահներից, երիկ չէ մենք ենք խոսել, դեռ մի բան էլ համանախագահներն էին ասում։ Ինչու պատերազմի 44 օրերի ընթացքում եւ դրանից հետո էլ համանախագահները այս հարցում լուր էին։ Չէ՞ որ երեք կարևորագույն հիմնարար սկզբունքներից մեկը, որոնք ընկած են մադրիդյան սկզբունքների հիմքում, խախտվել է։ Խախտվել է։ Այո, խախտվել է։ Իսկ ինչու պետք է համանախագահները դրա մասին բարձրաձայնեին, երբ որ կողմերից մեկը բազմաթիվ անգամներում հաշվի չի առնում համանախագահների ասածները։ Երբ որ դու համանախագահներից թաքուն գաղտնի բանակցությունների մեջ ես մտնում Ալիևի հետ, երբ որ դու ասում ես, այն ինչ որ դուք ասել եք,
Պարոնայք համանախագաներ, դա թողեք մի կողմ, ես այսպես եմ ուզում, ես այսպես եմ, բա մենք կարծում եմ մարտավարական սխալ թույլ տվեցինք, անդրադառնալով իրադարձությունների մի քիչ առաջ ընկնելով եւ էվալյուացիան ցույց չտալով։ Այսինքն ինչ հետևեց դրան, երբ որ ես կապիտուլանտը սկսեց հայտարել, որ իր կետից է բանակցելու, որ ամեն ինչը վատ է, որ Ղարաբաղը պիտի մասնակցի եւ այլն։ Դրանք խոսքեր էին, բայց այդ խոսքերը դառան փաստաթուղթ 18 թվականի վերջում, երբ որ առաջին անգամ 10 տարվա ձևակերպումներից հետո երեք սկզբունքները ԵԱԿ նախարարական համաժողովում փոխվեցին արդար հանգուցալուծում։ Այո։ Այո։ Դա մեզ իբրև ձերբերում էր ներկայացվում այն ժամանակ։ Դե որովհետև եթե դու չես կարողանում պրոցեսը պատկերացնել, ցանկացած պրոցես քեզ կարող է թվալ, թե քեզ համար ձերբերում է։ Այդ ժամանակ արդեն հունից դուրս եկան բանակցությունները, տասնամյակների հունից դուրս։ Այո, իհարկե։ Իհարկե։ Եթե դու երեք սկզբունքները փոխարինում ես, այսպես ասած, անորոշ արդար լուծմամբ, ում համար արդար։ Այսինքն ում համար արդար։ Հենց այդ հարցը։ Դե երեք ժողովուրդների, պարոն նախագահ, երեք կողմերի ժողովուրդների ասել է վարչապետը։ Բայց այն ինչ որ ինձ համար է արդար, ձեզ համար կարող է անարդար լինել եւ հակառակը։ Այո։ Իսկ այդ ցնդաբանությունը երեք ժողովուրդների համար ընդունելի լուծման հենց բերեց պատերազմի, որովհետև ինչպես հասկացանք ադրբեջանական ժողովրդի համար ընդունելին դա էր։ Եվ ընդհանրապես ինչ է նշանակում երեք ժողովուրդների, ասինքն մենք Ղարաբաղի հետ երկու ժողովուրդ ենք, մենք տարբեր ժողովուրդներ ենք, ախր ամեն մի, այսպես ասած, առաջին հայացքից ընդունելի ժամանակակից այսպես ձևակերպումներով իրենց կարծիքով կարելի է ցանկացած հիմարություններ փաթեթավորել այդպես։ Արդյունքը տեսանք ինչ եղավ։ Վերադառնանք ձեր հարցին։ Եթե դու հրաժարվում ես սկզբունքներից, այդ թվում ուժի չկիրառման, համանախագաները ինչ պետք է անեին, ինչ պետք է անեին։ Եթե դու չես ուզում, որ այդ սկզբունքը լինի, ու հետո երևի ուրիշների հուշմամբ հասկանում ես, որ դա շատ կարևոր է, փորձում ես ասել նորից, որ մադրիդյան սկզբունքները պիտանի են, ու նորից հետո ինչ որ ցնդած մյունխենյան սկզբունքներ ես առաջ քաշում, համանախագաները ո՞նց կողմնորոշվեն ես իրավիճակում։ Դժվար է կողմնորոշվել։ Ես չեմ արդարացնում է որևէ մեկին, ես ուղղակի իրավիճակն եմ բացատրում։ 20 թվականի մայիսին վարչապետը խորհրդարանի ամբիոնից հայտարարեց, որ և մենք ենք կառուցողական, և Ադրբեջանն է կառուցողական։ Սա բացառիկ հայտարարություն էր։ Ես չեմ հիշում Հայաստանի որևէ այլ նախկին առաջնորդի, որը խոսեր Ադրբեջանի կառուցողականության մասին։ Ասա ձեզ ի՞նչն էր այդ կառուցողականությունը։ Իսկ ինչու Հայաստանի նախկին ղեկավարների։ Դուք բերեք գետ մեկ օրինակ, որ որևէ հակամարտող երկրի նախագահ, խոսի մյուս կողմից, շնամի կողմից, երկրի ղեկավար կառուցողական անվանի մյուս կողմի ղեկավարին, կարելի է նրան գրագետ անվանել, կուլտուրական անվան, ինչ ասես կարելի անվանել, ինչ կառուցողական։ Եթե կառուցողական է, եթե Ալիևի քայլերը կապիտուլանտը համարում է կառուցողական, ապա նա պետք է բացատրի այդ որ քայլերը, ռազմական գործողություններ սկսելը, թե ինչ որ գաղտնի պայմանավորվածություններ են եղել, թե ինչ որ գաղտնի խոստումներ են տվել իրար, եւ Ալիևը այդ տված խոստումները չի կատարել։ Բայց մյուս կողմից էլ Ալիևը ասում է, որ հայկական կողմը իր տված խոստումները չի կատարում, բազմիցս ստորացրեց, բազմիցս էլ ինչ ասեց ասեց, որևէ պատասխան չհետևեց։ Իսկ մինչ պատերազմը, երբ ես փորձեցի ինչ-որ կերպ արձագանքել Ալիևին, Ալիևն էս կապիտուլանտը միացան և սկսեցին իմ դեմ պայքարել, շատ տարօրինակ։